կանանց շնորհավորելու այս միամսյակի ընթացքում, ես միշտ մտածում եմ, թե կինը ինչ է, իմ կարծիքով կինը հանելուկ է, կնոջը դժվար է դատել, առավել ևս գեղեցիկ կինը, եւ ես կուզենայի, որ կանայեք, ընդհանրապես մտածեին ոչ թե մեկօրյա, երկօրյա գեղեցկության եւ սիրո մասին, այլ նաեւ ամբողջ կյանքը։ Ճիշտ է նկատել պարոն Սևակը, երբ ասում է, որ հարկավոր է գիժ լինել։ Ես կուզենայի, որ մեր կանայք, հայ կանայք չվախենային գիժ լինելուց, որովհետև ջուրը մինչև չի գժվում, չի երում։ Ես ուզում եմ, որ մեր կանայք միշտ եռացած վիճակում լինեն և տղամարդիկ չհագենան այդ հոգեբանական այդ իրավիճակից, որը կոչվում է մարդ, որ իր թուլության մեջ ավելի սիրուն է, քան ուժեղ ժամանակ։ Մի անգամ ևս ուզում եմ շնորհավորել բոլոր կանանց, հատկապես այսօրվա այն կնոջը, որի հետ մենք հերակա պիտի հանդիպենք այս հաղորդման ընթացքում, եւ ես կուզենայի, որ նա իրոք մնար հանելուկ, որովհետև կինը հանելուկ է, չի կարելի կնոջը ամբողջովին բացել, չի կարելի կնոջը մարսել, կինը չպտի թողնի, դրա համար ես կուզենայի, որ մեր կանայք օժտված լինեի նաև հանելուկ լինելով, որպեսի տղամարդիկ կարողանային լուծել և սիրել այն հանելուկը, որ իրենց կյանքի լավագույն էջերից մեկը պիտի լինի։ Ես չգիտեի, թե ինչ է սերը, ինչն էր այդքան շուտ ինձ տնից անում, ինչու էր երկար թվում գիշերը և ինչից էր, որ քունս չէր տանում։ Ես չգիտեի, թե ինչ է սերը, բայց ոչ մի անգամ չէի քարկոծում, երբ վազում էին ձեր գիժ հորթերը մեր կանաչ կանանչ բանջարանոցում։ Ես չգիտեի, թե ինչ է սերը, բայց ուզում էի գտնել մի հնար, որ ձեր ծաղկաբույր դեզիստվերը ամբողջ օրը մեր կտուրին մնար։ Ես չգիտեի, թե ինչ է սերը, բայց երբ քո տատը մեր տուն էր գալիս, թպրտում էր սրտի զարկերը ու պոկվում էի օջախի սալից, ես չգիտեի, թե ինչ է սերը, բայց երբ գնացի ես հեռուները ու չմոռացա նոր սիրո բոցում տատիտ փեշերը, ձեր գիժ հորթերը, ես նոր հասկացա առանց թաղցելու, որ դա է եղել իմ առաջի սերը ու երբեք, երբեք չի մոռացվելու։Սոֆա Սողոմոնյան, ուժեղ կնոջ, լավ դերասանի, կայացած ռեժիսորի ու հայ կնոջ, լավագույն կերպար և հարգանքի արժանի փորձառություն։ Կինը իր կենսագրությունը սկսել է թատրոնում, որտեղ աշխատել է նախ առանց կրթություն ստանալու։ Բալիկ ունենալուց հետո ընդունվել է ու ստացել ռեժիսորի մասնագիտությունը։ Հայբեմի նվիրյալը ողջ կյանքում համատեղել է դերասանի և ռեժիսորի աշխատանքը։ Ստանձնած բազմաթիվ դերերի կողքին են մանկական 10 ներկայացում, որոնք ինչպես հանդիսատեսի, այնպես էլ թատերագետների կողմից արժանացել են բարձր գնահատականների։ Սոֆա Սողոմոնյանը ներկայումս զբաղեցնում է Երևանի թատրոնի և կինոյի պետական ինստիտուտի Վանաձորի մասնաճյուղի տնօրենի պաշտոնը, միևնույն ժամանակ շարունակում է դերասանի աշխատանքը։ Նշում է, որ շատ դժվար է ասել, թե որ մասնագիտությունը կամ որ աշխատանքն է ավելի շատ սիրում։ Ռեժիսորի գործը առավել հագեցած է, բայց դերասանը թատրոնի իսկական տերն է, ուստի երկուսն էլ կարևոր են, ասում է Սողոմոնյանը։ Ես, որ գնացի ընդունվելու ինստիտուտ, ես արդեն 23 տարեկան էի, ունեի արդեն աղջկաս, պարզապես չգիտեմ, գնացի, և երբ որ ինձ հարցրեցին, ասին, դու ինչու ես ռեժիսուրա, ես իհարկե սկսել եմ թատրոնից, ես ստուդիա եմ գնացել, դերասան եմ աշխատել, մինչև ինստիտուտ, բանը, ինստիտուտ դիմելը, բայց որ ինձ ասեն, ինչու ես ռեժիսոր ուզում, ասեցի, որտև դերասան չեն ընդունում, որտև տարիքս անցել է դերասանի, առաջ մինչև 23 տարեկան էր դերասան, դրանց բարձր չէին ընդունում։ Ինձ դա բանը ընդունող հանձնաժողովը դա ընդունեց որպես կատակ, բայց ես լուրջ չէ, ու ինձ ընդունեցին ռեժիսորական բաժին, բայց հիմա ես ուզում եմ ասել, որ գիտեք ինչ, ռեժիսուրայի մասնագիտությունը ավելի
հագեցած է քանց դերասանինը։ Իհարկե, գիտես ոնց, ռեժիսորը ամեն ինչի մասին է մտածում, իսկ դերասանը զուտ մենակ իրան դերասանի այդ կերպալ, ու դա ինձ հիմա որպես դերասանուհու շատ ա օգնում, որովհետև ես կերպարը ընկալում եմ, այն որ ասում ա բանով, այդ վրակուրսի վ տրայնում է տն, պանիմայիշ, այդ սաղը սենց եմ ընդունում ես, ավելի մանրակրկիտ եմ ընդունում, իհարկե, բայց դերասանը մնում է դերասան, ես գտնում եմ, որ ինչ մասնագետել լինի թատրոնինքից, այնուամենայնիվ ամենամեծ մասնագետը, այսինքն թատրոնում դերասանն է, թակավոր այսպես ասեմ, առանց դերասանի ուզում ես ռեժիսոր եղի, ուզում ես տնորեն եղի, ու ինչ ուզում ես եղի, բայց դերասանը ամենակարևոր, ու ինձ իրոք հարազատ է։ Ինչ վերաբերում է հարցին, թե ստանձնած դերերից որն է առավել հոգեհարազատ, ապա որպես պատասխան նշում է Խանումի դերը, բայց միևնույնն է, բոլոր դերերն էլ հոգեհարազատ են և առանձնացնել չափազանց դժվար է։ Ես միշտ այդ ներկայացումից հետո շատ լավ եմ ինձ զգում, ուրախ եմ զգում, հետո հանդիսատեսը, որ դրսում տեսնում կամ միտեղ տեսնում են, ասում է արի Խանում ջան, արի, ինձ այս կյանքում ավելի հետ բանա տալիս, թեպետ այսպես որ ասեմ քեզ, բոլոր դերերն ա սիրում դերասանը, ինքը չի կարող ասի, այս մեկը շատ եմ սիրում, ոնց որ երեխեք դեմ, դու չես կարող ասես, այս մեկին ավելի շատ եմ սիրում, ամեկի այն է մեկը, ավելի պակաս, դրա համար ես բոլոր դերերս եմ սիրում։ Սոֆա Սողոմոնյանը թատրոնի իսկական սիրահար է, նաև նվիրյալ, պատմում է, որ բեմ մտնելու համար իրեն առիթներ ու դերեր հարկավոր չեն, առիթ կա թե ոչ, թատրոն գնալուն պես կինը նաև բեմ է գնում։ Թատրոնը շատ եմ սիրում և ամեն անգամ բեմ ելնելը ինձ համար դա տոնա։ Եվ եթե ես գնում եմ թատրոն, ես անպայման մի հատ բեմ եմ մտնում, թեկուզ գործել չունենամ, բայց ես այդ թատրոն հասկացողությունը շատ եմ սիրում։ Եվ դրա համար ինձ համար ամեն ինչ, ինչ կապված է բեմի հետ, ինձ համար շատ հարազատ է և շատ այսպես սրտիս մոտ է։ Սոֆա Սողոմոնյանի դերասանական կարիերայի համար հիմա շատ կարևոր ժամանակաշրջան է, հարցին թե որ դերն է գերազում խաղալ, պատասխանը առավել քան տպավորիչ էր։ Ես կուզենամ մի հատ դեր խաղամ ու դրանով եզրափակեմ, պատկերացնում ես, այդ վիճակն է ասել, որ ուզում եմ մի հատ լավ դեր խաղամ, բայց այդ ինձ լավ դեր չեմ գտել։ Օրվա հերոսուհու կյանքից ևս մեկ կարևոր իրողության մասին, նրա ամուսինը ևս իր ոլորտի մասնագետ է, կինը խոստովանում է, դա շատ հաճախ դառնում է վեճերի ու գշտությունների առիթ, սակայն արդյունքում մշտապես հաղթում է գործը, ավելի լավ արդյունքը, իսկ առհասարակ խոսելով ընթրած ու անցած ճանապարհի մասին, Սոֆա Սողոմոնյանը նշում է, որ իր մասնագիտությունները այն բացառիկներից են, որ ստիպում են կյանքը տեսնել ուրիշ գույներով, անհասանելի ուրիշների համար։ Բեմի մարդու աչքերը տեսնում են ավելին, տեսնում են հրաշքներ, որ հասուչ են այլ ոլորտների մարդկանց, իր ընտրած ճանապարհի համար Սողոմոնյանը մի վայրկյան անգամ չի զղջացել։ հաշվել ու չի հաշտվել տխուր կյանքի հետ երբ շամը գալիս է թե վեր է արնում փոքրիկ քաղաքի վրա մեծ երկինք ծանոթ են ամեն բակամ են տանիք և ուր էլ թրչես աշխարհում այսին իջնելու ես քո կետուրի Ամեն կետուրին մի երասանք չո, ասես առագաս թերուներ կանչո, բայց ոնց իմանաս ապրելով ծածում, թե ամպերն ինչ են մտածում, թե ամպերն ինչ են Հիմա կանանց տոների մասին, նախ շնորհավորանք օրվա հերոսուհու կողմից։ Մի քիչ ցավ եմ ապրում, ուզում եմ, որ մեր երկրում այնպիսի լավ պայմաններ լինեն, որ մեր բոլոր երեխեքը տանը լինեն, մեր կանայք էլ երջանիկ լինեն։
Շնորհավորանք նաև Դիաննա Մարտիրոսյանից, նախաձեռնությամբ Տրոյա Կրեդո գովազդային գործակալության, աջակցությամբ Ֆորտունա հեռուստաընկերության և Լորու Մարսպետարանի խաղարկության արդյունքում հյուրընկալողին բաժինը հասնում Spider System Internet Provider-ի կողմից դրամադրված նվերը՝ 1 տարվա բաժանորդագրություն։ Դիաննան ինձ երեք գիշերը զանգում, գիշեր էր ինձ համար, որտեվ ես շուտ էի պարկել և ասել էր, ոչ ես զարմացա, ես այդ դա ինձ համար ամենամեծ նվերն էր այդ երեկոյան իրան զանգը։ Այսպիսով ավարտված է կանանց միամսյակի 29-րդ օրը, առջևում է եւս 1 օր ու նույնքան անակնկալ։ Ժպիտ խանութ սրահ, վայր որտեղ և կանայք և տղամարդիկ կարող են գտնել նորաոճ հագուստի լայն տեսականի։ Ժպիտ խանութ սրահ, վայր որտեղ կարող եք ձևավորել ուրույն ոչ մատչելի գներով։ Առանձնացված կանանց և տղամարդկանց բաժինների ողջ տեսականին թարմացվում է անընդհատ, հաճախորդներին առաջարկելով նորաձևության ամենավերջին տենդենսները։ Ժպիտ խանութ սրահ, գեղեցիկ հագնվելու ձեր բանաձևը։ Հասցե քաղաք Վանաձոր, Մխիթար Գոշի 7 կոտորակ 16, դատարանի դիմաց, այստեղ ձեզ սպասում են։ Վերջապես Վանաձորում տաքսի կարուզո, ձեզ ամենամոտ գտնվող տաքսին, ձեզ հարմարավետ սպասարկող տաքսին, տաքսի կարուզո, ամբողջովին նոր մեքենաներ, նոր շունչ, նոր ոճ, նոր խոս վանաձորյան տաքսի ծառայությունների աշխարհում, տաքսի կարուզո, օգտվեք և կհամոզվեք, որ այսպիսի սպասարկում ձեզ դեռ չի մատուցվել, զանգահարեք 4 98 55 099 34 85 093 34 85 Տաքսիների մեջ լավագույն տարբերակը Տաքսի կարուզո։ Երավելական մատնահարդարման ստուդիան շնորհավորում է բոլոր կանանց ու աղջիկներին միամսյակի կապակցությամբ և առաջարկում ժամանակակից չխորոշիչներին համապատասխան ծառայությունների ամբողջական փաթեթ։ Ստուդիայի պրոֆեսիոնալ դիմահարդարը աշխատում է աշխարհահռչակ ապրանքանիշերի կոսմետիկայով։ Ստուդիայում կազմակերպվում են նաև դասընթացներ լավագույն մասնագետների կողմից։ Միրավելական, ձեր նրբագեղությունը մեր այցեքարտն է։ Ավա Հարսանյաց սրահը շնորհավորում է կանանց միամսյակի կապակցությամբ և առաջարկում տոնական զեղչեր։ Հարսանեկան զգեստներ սկսած 30,000 դրամից։ Ինչպես նաև յուրաքանչյուր պատվերի դեպքում ձեզ սպասվում է հաճելի անակնկալ։ Ավա Հարսանյաց սրահ, ձեր հարսանեկան երազանքների իրականացումը մեզ մոտ։ Crystal Pharmadent-ը շնորհավորում է կանանց և աղջիկների միամսյակը, բոլոր այցելուներին սպասում են հաճելի անակնկալներ և զեղչեր։ Բարձրակարգ սպասարկում, ցածր գներով։ Ատամնաբուժարան, ֆոտոէպիլացիա և դեղատուն, 3-ը 1 վայրում։ Քաղաք Սպիտակ, Սուրեն Ավետիսյան 336։ Յուրօրինակ տեսականի անմոռանալի հանդիպման համար Գագոր